տերասողի սուրբ եղած հետ կապված մասով հետ կապված մեր երեք մանրամասներ ներկայացրել եք, բայց այնուամենայնիվ մի փոքր հարցականներ ունեմ. Դա տրվել է ռուս քաղաքապետերից մեկին, դա տրվել է ռուս ուղղափառ եկեղեցուի երկու դարաններ շփվեց մեկնաբանություններ եղած նաև մայրաքաղաքի կողմից. Չեմ կարծում, որ մայրաքաղաքի կողմից իրարամերժ մեկնաբանություններ եղան. Գլխավորը այն է, որ Սուրբ Գեղարդից վերցված փշրանքը, այդ փոքրիկ մասունքը, այսօր գտնվում է ռուս ուղղափառ եկեղեցում և այն պատմում է, ինչպես երեկ էլ հայտարարեցի, Սանկտ Պետերբուրգից կոչերու գտնվող Սուրբ Կոստանդիանոսի և Սուրբ Տեղինեի մենաստանում. Եվ մեր Facebook-յան էջում, ինչպես նաև Մայրաթոր Սուրբ Էջմիածնի տեղեկատվական համակարգի պաշտոնական էջում, զետեղվեցին նաև այդ արծաթից պատրաստված Գեղարդի փոքրիկ մանրակերտը, որի մեջ դրված այդ փոքրիկ մասունքը, և այն գտնվում է այդ համակարգում։ Եվ ինչպես երեկ ներկայացրեցինք, այնպես էլ այսօր զետեղված Սուրբ Էջմիածնի մայր տաճարում Սուրբ Գեղարդը անխաթար է, ամբողջական է և անվնաս իր պատմական կնիքներով պահվել է մինչ օրս և հավատում եմ և վստահ եմ, որ այն պահվելու է ցկատարած աշխարհի Մայրաքաղաք Սուրբ Էջմիածնում ապահովության մեջ, անվտանգության մեջ, ամենայն հայոց հայրապետների բարձրագույն իշխանության ներքո։ Հայոց եկեղեցում կարգը, կանոնը սահմանվում և նվիրագործվում է Օծյալ հայրապետի սրբատար կոնդակով և կարգով, և հայոց հայրապետն է, որ տնորինում է մեր ազգային եկեղեցական սրբազան ժառանգություն։ Եվ այն, ինչ որ կատարվել է Վեապար հայրապետի առաջնորդությամբ, օրհնությամբ և դիտությամբ, և որևէ մեկը չի կարող հայոց հայրապետին հակառակ կանգնել, որովհետև դա դեմ է Սուրբ Էջմիածնի նվիրական կարգին, կանոնին և մեր եկեղեցու ավանդական կանոնական դրվածքին։ Դեմ կանոնների շարքում նաև ոգևորականներ կան։ Դա ինչ է դա բացատրվում է միայն ու միայն նրանով, որ այդ ոգևորականը ուխտազանց ոգևորականը։ Եթե նա ուխտապահ եկեղեցական լիներ, երբեք ու երբեք նման քայլի չէր գնա։ Նրան բազմիցս դիմեցին, ինչպես Մայրաթորու միաբանները, բազմաթիվ հոգևորականներ, եպիսկոպոսած դասը և վերջապես ամենայն հայոց Վեապար հայրապետը հատուկ կերպով ընդունեց, զրուցեց, սակայն ձայն բարբարով հանապատի, շարունակեց մնալ իր կանոնազանց ընթացքի մեջ, հետևաբար եկեղեցու արդար կարգը շուտով իր վճիրը կկայացնի։ Դա դասի կարգապահական հանձնախումբ։ Շնորհակալ եմ։